Արևս է ժամը 18-ն են, դուք դիտում եք Մամբան հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժել Լասարոյանը։ Եվ այսպես սոցիալական էջում տարածված իսկությունը չհաստատված ձայնագրությունը շարունակում է մնալ քաղաքական սպեկտրի քննարկման գլխավոր թեմը։ Ազգային շարժման անդամները հույս են հայտնում, որ հողինակը շուտով կբացահայտվի, իսկ վրացական իրազանքից պնդում են, որ գաղտնի հսկողությունն ազգային շարժման ձեռագիրն է։ Ազգային շարժման ներկայացուցիչները խոսում են Միխայել Սահակաշվիլու առողջական ծանր վիճակի մասին։ Կուսակցության անդամների խոսքով անհրաժեշտ է նրան շուտապույտ կերպով տեղափոխել արտերկիր, ինչի անհրաժեշտությունը բազմիցս քննարկվել է օտարերկրյա մասնագետների կողմից։ Ընդդիմադիր կուսակցությունից պարզաբանում է նաև Սահակաշվիլու ցուցակի ստեղծման պատճառի մասին։ Ազգային շարժման Գորիի շրջանային կազմակերպության գրասենյակում տեղի ունեցած վանդալիզմի փաստով հետաքննությունն ընթանում է։ Առավոտյան աշխատակիցները հայտնաբերել են դուռը կոտրված, դեպքի վայրում են գտնվում նաև իրավապահները։ Ազգային շարժումը կատարված մեջ մեղադրում է իշխանությանը։ Գործով հետաքննությունն ընթանում է Վրաստանի քրեական նորոգ գրքի 187-րդ հոդվածով, որը վերաբերում է առարկայի վնասմանը և ոչնչացմանը։ Վրաստանում է գտնվում ԵՀԿ խորհրդարանական վեհաժողովի պատվիրակությունը։ Խորհրդարանում հանդիպումը վարում են ժողովրդավարության, մարդու իրավունքների և հումանիտար հարցերի հանձնաժողովների անդամները։ Իսկ մինչ այդ քննարկում է տեղ ունեցել Նիկոլոս Սամխարաձեի հետ, որի ժամանակ անդրադարձել են հանձնաժողովի առաջիկա ծրագրերին և անելիքներին։ Այդի շրջանակներում նախատեսվում է այցելություն նաև Վրաստանի շփմանկից։ Վրաստանի ողջապետը հանդիպել է Վրաստանում Ֆրանսիայի դեսպանի ընդդիմության բնույթի հանդիպմանը զրուցել են երկու երկրների հարաբերությունների և հետագա համագործակցության հեռանկարների շուրջ։ Նշվել է, որ Ֆրանսիան Վրաստանի բարեկամն ու վստահելի գործընկերն է, ընդգծվել է եվրոպական արժեքների աջակցությունը ևս։ Արադ Ձյոնը մայրաքաղաքում խնդիրներ է առաջացրել մաքրման ծառայության տեղեկատվության համաձայն այս փուլում առաջնահերթություն է մնում կենտրոնական փողոցների և պողոտաների մաքրումը։ Տեխնիկական աղել լցվել Թբիլիսի և դրա արվարձանային տարածքներում։ Ինչ վերաբերում է երկրորդական փողոցներին ու նրբանցքներին, ապա Թբիլիսի սերվիս ջրգուպի ղեկավարի փոխանցմամբ ակտիվորեն համագործակցում են պարեկային ոստիկանության և տրանսպորտային ընկերության հետ։ Անհրաժեշտության դեպքում քաղաքացիները կարող են կապ հաստատել թեժ գծին։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն այս մի քանի օրվա ընթացքում արդեն լցվել է 1000 տոննա տեխնիկական աղ։ Թբիլիսիի քաղաքապետարը նկոչ է անում բնակիչներին ձմեռային անվադողեր չունենալ դեպքում զերծ մնան մեքենա վարելուց։ Շտապակտության բժիշկների և շտապակտության կենտրոնի ղեկավարության հանդիպումն ավարտվել է Ապարդյուն։ Բժիշկների պահանջը մնում է անփոփոխ՝ աշխատավարձերի բարձրացում և աշխատանքային պայմանների բարելավում։ Շտապակտության բժիշկներն ու վարորդներն առավոտյան ցույց էին անցկացրել։ Նրանց հայտարարության համաձայն բողոքի պատճառով առողջապահության նախարարությունը պատժել է աշխատակիցներին ու տարեվերջին նրանք աշխատավարձի միայն 70%-ն են ստացել հավելավճարի տեսքով։ Հավաքվածների փոխանցմամբ հունվարի 1-ից հետո չեղարկվել է անձնակազմի և շտապակտության մեքենաների ապահովագրությունը, իսկ պատճառը պարզ չէ։ Իսկ այժմ միջազգային լրահոսից զինված հարձակում Փարիզում վիրավորվել է 6 մարդ, նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ Անհայտ ատեղամարդը սարազենքով հարձակվել է անցորդների վրա, շարժարիտն առայժմ պարզ չէ։ Նա ակրակոցների արդյունքում վնասազերծվել է իրավապահների կողմից և բազմաթիվ վնասվածներով տեղափոխվել հիվանդանոց։ Դոնեցկի Սոլիդար քաղաքի համար պայքարը շարունակվում է։ Ուկրաինական և ռուսական կողմերը տարբեր տեղեկատվություն են տարածել քաղաքում և շրջակայքում տիրող իրավիճակի մասին։ Ռուսական Վագներ մասնավոր ռազմական ընկերության հիմնադիրը գրում է, որ ռուս զինվորականները գրավել են քաղաքը և պաշարել ուկրաինական մնացած ուժերը։ Միջդեռ Կիևում ասում են, որ Սոլիդարում ուկրաինացի զինվորները միայն մասամբ են շրջապատված, բայց քաղաքը հարավից ռուսական կրակի հսկողության տակ է։ Ռազմական փորձագետների կարծիքով Սոլիդարին կորցնելու դեպքում ուկրաինացիները կդժվարանան պաշտպանել Բախմուտը։ Ինչ վերաբերում է մյուս շրջաններում տիրող իրավիճակին, ապա ըստ Ուկրաինայի գլխավոր շտաբի վերջին 1 օրվա ընթացքում ուկրաինացի զինվորականները կարողացել են հետ մղել հակառակորդի հարձակումը միայն Դոնեցկի շրջանի 13 բնակավայրերի ուղղությամբ։ Դրանց թվում նշվում է նաև Բախմուտ քաղաքը։ Ռուսական բանակը նախորդ 1 օրվա ընթացքում իրականացրել է 6 հրթիրային և 16 օդային հարված։ Այն նաև 50 անգամ կրակ է բացել հրթիրային համակարգերից։ Իր հերթական տեսաուղերձում Ուկրաինայի նախագահ կոչ արել արևմուտքին տրամադրել Ուկրաինային ժամանակակից զենք, քանի որ Ռուսաստանը պատրաստվում է հերթական հարձակման։ Ենթադրվում է, որ բռնազավթիչները հերթական հրթիրային հարձակումը կիրականացնեն հունվարի 12-ից 15-ը։
Եվ այս հարկման վերջում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ճանապարհորդներին հորդորում է դիմակներ գրել պատճառը COVID-19-ի նոր ենթատեսակի տարածման սպառնալիքն է։ Վերնշյալ հանձնարարականն անհրաժեշտ է դարձել ԱՄՆ-ում Omicron XBB.1.5 ենթատեսակի արագ տարածման պատճառով։ Ըստ մասնագետների վիրուսի նոր ենթատեսակն ունի արագ տարածվելու հատկություն։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունից նշել են նաև, որ երկնալը պետք է վերանայեն ապացույցները և դրա հիման վրա որոշում ներկայացնեն ուղևորների համար նախաթրիչքային թեստեր անցկացնելու համար։ Հիշեցնենք, որ վերջին շրջանում Չինաստանում գնալով ավելանում է COVID-19 դեպքերը, ինչը շատ երկրներում անհանգստության առիթ է դարձել։ Անցյալ Եվրամիությունը հորդորել էր Չինաստանից ժամանող ուղևորներին թեստավորել։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 20:00-ին, գլխավոր թողարկման ժամանակ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։